Տեխնոաշխարհում Հայաստանի պետական մրցանակի 16-րդ դափնեկիրը ADI ընկերության ղեկավար Վինսենտ Ռոշինն է՝ բարձր տեխնոլոգիական ոլորտում համաշխարհային ներդրման համար։ Նրա գլխավորած ընկերությունը կիսահաղորդիչների առաջատար մատակարար է, որն անգերազանցելի լուծումներ է տրամադրում կապի, առաջատար արտադրությունների, առողջապահության, կայուն էներգիայի, սպառողական էլեկտրոնիկայի և տրանսպորտի ոլորտներում։ Աջակցելով ինովացիոն նախագծերին, բարձրացնելով նորարարության տեմպերը մեր երկրում, հեռահաղորդակցության առաջատար օպերատոր Viva-ն մրցանակաբաշխության երկարամյա գործընկերն ու գլխավոր աջակիցն է։ Viva-ն հիմնադրման օրվանից թվային տեխնոլոգիաների ու նորարարությունների կողքին է, և պատահական չէ, որ արդեն 16 տարի ընկերությունն այս մրցանակաբաշխության գլխավոր աջակիցն է։ Մեզ համար իսկապես կարևոր է տեխնոլոգիական ոլորտի առաջատարների այցը Հայաստան, ինչը ոգեշնչման աղբյուր կդառնա։ Հնարավորություն արագ փոփոխվող աշխարհում իրենց հմտություններն ու գաղափարները զարգացնել ցանկացող երիտասարդ մասնագետների համար։ Վստահ ենք, որ մեր համատեղ ջանքերը կօգնեն ստեղծել դինամիկ էկոհամակարգ, որը կնպաստի Հայաստանում տեխնոլոգիաների զարգացմանը։ Մրցանակաբաշխության նախաձեռնողն ու աջակիցը Synopsys Armenia-ն է։ Ընկերության տնօրենի խոսքով՝ համաշխարհային մրցանակի նախաձեռնումը նպատակաուղղված է Հայաստանի տեսանելիության և ճանաչելիության բարձրացմանը, ինչպես նաև մեր երկրի տեխնոլոգիական հզորացմանն ու անկախացմանը։ Ոչ ոք չէր հավատում, որ այս մրցանակաբաշխությունը կկայանա, և ես ամեն տարի ասելու եմ սրա մասին, որպեսզի շեշտեմ այն անհավանական իրադարձությունները, որ տեղի են ունեցել այս մրցանակաբաշխության միջոցով Հայաստանի Հանրապետությունում։ Մրցանակաբաշխությանը աջակցում է նաև Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, Տեղեկատվական և հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միությունը և Հայաստան համահայկական հիմնադրամը։ Սա մի գեղեցիկ և կարևոր միջոցառում է, որով կառավարությունը և տեխնոլոգիական համայնքը և հովանավորները, մարդիկ, որոնք որ համախմբվել են այս գաղափարի շուրջ, իրենց հիացմունքն են արտահայտում տեխնոլոգիական հսկաներին, տեխնոլոգիական ոլորտում ունեցած համաշխարհային ավանդի և ներդրման համար։ Այս մրցանակաբաշխությունը տարիներ շարունակ Հայաստան է բերում ոլորտի գիգանտների, որոնց նորարարական գյուտերի, պրոֆեսիոնալ գործունեության արդյունքում միլիոնավոր մարդկանց կյանքը ավելի դյուրին է դարձել ու բարելավվել։ Սվետլանա Ավդիշյան, Վահան Գուլոյան, Ժամը լրատվական։